Արհեստական բանականության տեխնոլոգիաներ մշակող Firebird ստարտափը ստացել է Nvidia-ի չիպերը Հայաստան արտահանելու ԱՄՆ կառավարության հավանությունը։ Դա թույլ կտա կյանքի կոչել Հայաստանում գերհամակարգչի ստեղծման նախագիծը, որն արհեստական բանականության ենթակառուցվածքների ընդլայնման գլոբալ նախաձեռնության մաս է։ Այս մասին գրում է Bloomberg-ը։ Ջանքերը, որոնց մասին Nvidia-ն հայտարարել էր դեռ հունիսին, թույլ կտան ստեղծել տարածաշրջանում արհեստական բանականության տվյալների մշակման առաջին խոշորամասշտաբ կենտրոնը։ 100 մեգավատ հզորությամբ օբյեկտի ստեղծման սկզբնական ներդրումների ծավալը կկազմի 500 միլիոն ԱՄՆ դոլար։ Առաջին փուլի մեկնարկը նախատեսված է հաջորդ տարվա երկրորդ եռամսյակին, այս մասին հայտնել է Firebird-ի համահիմնադիր Ռազմիկ Հովակիմյանը։ Firebird-ի զորությունների մոտ 20%-ն օգտագործելու են հայաստանյան ընկերությունները, մնացած 80%-ը կվաճառվեն տարածաշրջանում բիզնես վարող ամերիկյան ընկերություններին։ Հովակիմյանը հայտնել է, որ ընկերությանն աջակցում է նաև Մոդեռնայի համահիմնադիր Նուբար Աֆեյանը։